Բարև ձեզ, ո՞նց եք, ես Սևակն եմ։ Խնդրենք, որ ամսի 16-ի քաղաքի մեր համայնքի ընտրություններին ակտիվ մասնակցենք։ Մի վայրկյան կմտնեք արվեստանում։ Իհարկե, ես դե նոր տեսա Պետրոս Ղևոնդյանի նկարը եկա։ Օ, էս ինչ լավ դիմ։ Լավ ճաշակով երաժշտություն ու Նկարում եմ։ Հա։ Սևակ, չէ՞։ Սևակ։ Սևակ ջան։ Նկարչական հարցերի մասին մի բան ասեմ։ Լսում եմ ձեզ։ Կուզեի, եթե Աստված անցնեք, եթե անցնեք էլ արվեստի ծրագրեր չունեք, ես կուզեի, որ ունենայիք, ասենք, ցուցասրահներ չկա քաղաքում նկարիչների մասին, առաջ կոմունիստների ժամանակ տալիս էին արվեստանոց, արվեստանոց, ես իմ տունը դարձրել եմ արվեստանոց։ Ես էլ գիտեմ, որ ժամանակին մեր նկարիչներից, չասեմ մեծ մասին, բայց մի քանիսին ճանաչում եմ, մեր ընտանիքն էլ մշակույթ սիրող ընտանիք ա եղել, ընտանիքի հետ էլ կապ են եղել, իմ դասարանցիների երկու դասարանցիների սենց պապաներն երեքինը եղել են նկարիչներ, մեր քաղաքի նկարիչներն են եղել, ճանաչում ենք, ես ճիշտ եք ասում, տարածքներ էին հատկացնում համայնքապետարանի աշխատասենյակներ, որպեսզի կարողանային նկարիչները ստեղծագործել, մենք ինքներս էլ այդ ամեն ինչը լավ իմանալով հաստատ անելու ենք։ Ու եւ ամենակարևորը որն է, որ մենք իրար հետ համագործակցելով ենք անելու։ Ես, կինս, աղջիկս ձայն կտանք ձեզ։ Շնորհակալ ենք։ Մենք իրար հետ համագործակցելով ենք անելու, էլի այդ ամենը, հասկանալով ենք ինչ խնդիր կա, ինչ ա պետք, որպեսզի ստեղծագործող մարդը էլ ավելի շատ ոչ մի բանի առօրյա մանր կարիքներ չհոգա, իր ժամանակը, իր մտքերը ծախսի միայն ստեղծագործելու համար։ Դա ամենակարևոր բանն է։ Սևակ ջան, շատ լավ եք ասում։ Մենք Էս թղթից մի հատ։ Էս ա, ձեզ սա բերել եմ ձեզ համար, դրենք ստեղ, մենք համար մեկն ենք։ Շատ սիրով եմ անում, բայց մայր տաճարի գործերն են լավ կլինի, որ դուք օգնեք մայր տաճարին, ոչ թե խանգարեք։ Չէ, հակառակը, մենք գալիս ենք օգնելու համար, ես իմ հարցազրույցներում էլ ասում եմ, տեսեք ոնց է, հիմա Էջմիածնի սադը որ կա, երբ որ մյուս նախկին քաղաքապետերին հարցնում են, ասում են եկեղեցումն է, ինչ տարբերություն եկեղեցումն այդ տարածքը, մեր քաղաքին է, չի պետքա բոլորով այդ ամեն ինչը կառուցենք, համայնքապետարանն էլ պետքա իր ներդրումն ունենա, որ այդ այգին կառուցվի, վերջը վերջով էջմիածնեցիներն են, չէ, ման գալու տեղով։ Այս քաղաքի մեջ ինչ կա, այս քաղաքին է, Էջմիածնի բնակիչն է օգտագործում, օգտվում այդ ամեն ինչից։ Չէ, մենք եկեղեցու կօգնենք գիշեր ցերեկ։ Այսպես խոսելով շատ խորիմաստ մտքեր ես ասում, շատ լավ է։ Շատ լավ է, եթե մնաց գործ դառնա։ Այդ ամեն ինչին ընդամենը մնացել է մի 20 օր, որ ժողովուրդը մեզ վստահեց, մենք էս արվեստանոց, ես էս արվեստանոց, ես շատ եմ սիրում արվեստ, շատ շուտ եմ գալու, մենք իրար հետ խոսելու ենք, այս ամեն ինչը զապիս ալնում, ուրիշ ձև չի կարա լինի, ինչ ասել ենք պահպանվում է, էլի, կգամ միասին կորոշենք ոնց ենք անելու։ Ուրախանում եմ։ Դե գնացինք, պարոն Խաչատրյան ջան, շատ շնորհակալ եմ, ես էլ եմ Խաչատրյան։ Հա, ուրախ ենք, Ես էլ եմ Խաչատրյան, Սևակն եմ, ուրախ էի, որ այս հանդիպումն եղավ, մեր ոտն էլ խերով լինի, մենք շուշուտ գանք ձեր արվեստանոց։ Արվեստանոցը հենց սենց պիտի լինի։ Հա, արվեստանոցը սենց պիտի լինի, որ իր այն ամբողջ համուհոտն ու կոլորիտը լինի։ Երեխի ջան, շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Ամենալավ հյուրասիրությունը քաղցր զրույցն է։ Իհարկե, համաձայն եմ։ Ես ձեր մոտ անպայման գալու եմ ու շուշուտ։ Շնորհակալ եմ այս լավ հաճելի զրույցի համար։ Գնացինք, հաջողություն ձեզ։ Լավ եղեք, առողջ եղեք։ Բարի։